այն ծանր պատասխանատվությունը, որ թողել են այդ երիտասարդների վրա, այդ երիտասարդները դրա տակից դուրս չեն գալու, չեն ձգելու, չեն կարողանալու դրա տակից դուրս գալ։ Մինչև այսօր չեն կարող բացատրեն, թե ինչ է նշանակում մեր ձևով։ Էլ ուր մնաց հետագա քաղաքական պրոցեսներին կարողանալ մասնակցել։ Դուք ո՞նց եք պատկերացնում 26 թվականի բանավեճին գալու են Նիկոլ Փաշինյանի դեմը կանգնեն, ինչ են ասելու այդ երեխեքը։ Ասելու են 32 տարի է հորս տղեն եմ, շատ հպարտ եմ, որ հորս տղեն եմ։ Էդ ա լինելու իրանց քաղաքական ուղերձը։ Չէ, լուրջ։ Գիտեք, ինչ կա փափուկ բամբակների մեջ մեծացրած մարդկանց քաղաքական բարդ պրոցեսներ վստահելը բավականին մեծ սխալ է։ Ես զարմանում եմ, որ արդյոք այդ միլիարդների ու այդ ունեցվածքի, այդ կարողությունների մեջ չկար մեկը, ում կարային վստահեն այդ պրոցեսները։ Իրոք զարմանալի է։ Կամ եթե չունեիք այդ տեսակ մարդ, շատ լավ, գոնե Կտրիչ Ներսիսյանին վստահեք այդ ամեն ինչը։ Ինքը բավականին մեծ փորձառություն ունի քաղաքական պրոցեսներում։ Ընդդիմության համար հանրահավաքներ է կազմակերպում, քարոզչություն է տանում քաղաքական, անդադ ուղերձներ է հնչեցնում։